Քվեարկությունը նույնպես ավարտված է։ Գրանցվել է ավականու 49 անդամ, 49 կողմ, 0 դեմ, 0 ձեռնպա, որոշում ընդունված է։ Անցնում ենք օրակարգի 15-րդ հարցին, Երևան համայնքի սեփականություն համարվող Լուկաշին 43/2 շենքի թիվ 77 ոչ բնակելի տարածքը անհատույց օտարելու մասին։ Զեկուցող Իմ Քայլը խմբակցության անդամ Արման Բաբաջանյան, խնդրեմ պարոն Բաբաջանյան։ Հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությունը ներկայացնում Երևան համայնքի սեփականություն համարվող Լուկաշինի 43/2 շենքի թիվ 77 ոչ բնակելի տարածքը անհատույց օտարելու մասին որոշման նախագիծը, որը նախատեսվում է այդ տարածքը սեփականության իրավունքով անհատույց օտարել քաղաքացի Հերմինե Բարսեղյանին։ Այդ ոչ բնակելի տարածքը գտնվում է 43/2 Լուկաշինի 43/2 շենքի 18-ա բնակարանի, որը հանդիսանում է տվյալ քաղաքացու բնակարանը, ուղայած ստորին գոտում զբաղեցնում է կիսանկուղային հարթություն, որը հարմարեցվել է բնակության համար քաղաքացու կողմից և բարեկարգվել է։ Ուրեմն նշված տարածքի միակ մուտքը և ելքը 18-ա բնակարանից է, այսինքն քաղաքացու բնակարան մուտքը և ելքը միայն այդ տարածքից է, այլ մուտքը ելք չկա, տարածքը զբաղեցնում է 39.9 քառակուսի մետր տարածք։ Ուրեմն տարածքը բնակվում են 2001 թվականին ինքը և որդին։ Նշեմ, որ ամուսինը եղել է Արցախյան առաջին պատերազմի մասնակից, վիրահատվել է, հետագա մահացել է և փաստացի քաղաքացին երեխայի հետ այդ տարածքում բնակվել։ Բազմաթիվ ուրեմն համաձայն իր դիմումի, ինչպես նաև Աջափնյակի վարչական շրջանի ղեկավարների տարբեր ժամանակահատվածի դիմումների, ժամանակին քաղաքացին տարածքը սեփականաշնորման համար Աջափնյակ համայնքի, այն ժամանակ Աջափնյակ համայնքի կողմից ուրեմն ուղղորդվել, որպեսզի սեփականաշնորվի Աջափնյակ համայնքի անունից, հետագայում տրամադրվի իրեն, համատեսական վճարումները կատարվել են քաղաքացու կողմից, սակայն հետագայում համայնքի վերաձևավորման ընթացքում Աջափնյակ համայնքը, երբ որ վերածվել է դարձել Երևան համայնք, գույքը գրանցվել է Երևան համայնքի անունով և այդպես էլ քաղաքացուն չի վերաբերվել գույքը։ Կարծում եմ այսքանը հետ կապված, եթե ընթացքում լրացում է լինի, ներկայացնեմ։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցերի համար խնդրում եմ գրանցվել։ Գրանցումն ավարտված է։ Անի Խաչատրյան, Տիկի Խաչատրյան, խնդրեմ։ Շնորհակալություն, չգիտեմ ինչքանով հարցես պարոն Բաբաջանյանին, այս նախագիծը, նախագծի նման, հա, մենք ունեցել ենք այդ թվում նաև Իմ Քայլի խմբակցությանը դիմած նույն երկրափակ կամավորականների միությունից կին, հա, ազատամարտիկ, որին հանեցինք այն տարածքից, որ ինքը էլի երկար տարիներ զբաղացնում էր։ Ես ամենևին դեմ չեմ այս նախագծին, բայց ես խնդրում եմ երկակի ստանդարտներ ուղղակի չկիրառենք Իմ Քայլի խմբակցությանը, որովհետև նախագիծ պետք է եկած լիներ, որը ինչ որ կատեղում կանգնեց ու տենց էլ չհասավ օրակարգ։ Շնորհակալություն։ Խաչատրյան, նախագծի ինտերակցիան, ուղղակի այստեղ յուրահատկություն երևի նախագծի կամ այս տարածքի նաև, որ փաստացի այդ քաղաքացու բնակարան, այսինքն տարածք, որտեղ ինքը բնակվում է, այդ բնակարան մուտքն ու ելքը միայն այդ տարածքի միջոցով է հնարավոր, սա կարծում եմ առանձնահատկությունն է երևի այս դեպքի։ Մարկոս Հարությունյան։ Շնորհակալ եմ, պարոն քաղաքապետ, նախ ինձ հետաքրքրում է պարոն Բաբաջանյան, այդ կինը 2009 թվականից այս կողմ դիմել է քաղաքապետարան նույն խնդրանքով, թե ոչ, որովհետև ձեր ասած ժամանակահատվածից հետո քաղաքը անցել է կենտրոնացած կառավարման 2009 թվականից, հարցս առաջի հարցից մասը հետա, երկրորդն էլ, եթե այդ պատճառաբանությունով բերենք, որ իրա բնակարանից մենակ մուտք կա, հավաստիացնում եմ, որ Երևան քաղաքում առնվազն 15,000 բնակարան այնտեղ գտնենք, որ միմիայն իր բնակարանից մուտք ունի դեպի նկուղ, այդ կան էլ հիմնավորում չէ՞, էլի։
նկուղիցավ բնակարան մուտքը։ Իր դեպի բնակարան մուտքը կիսանուղեն հարկից է, նկարնեն էլ կա։ Հիմա ինակատուրված առաջին հարցս։ Հա, 2009 թվականից ավաստեսում պատետ ամբողջան ներկացրել այդ կինը, 2009 թվականից շարունակ այդ հարցով ինքը դիմել է, նաև կոնկրետ հիմա մեր այս պատետի մեջ ունենք վերջին 4 վարչական շրջանի ղեկավարների գրություններից, որոնք բոլորը միջնորդել են, որպեսզի ընդառաջենք եւ այդ կնոջը, այդ բնակարանը, այդ տարածքը, ավելի շուտ ոչ բնակարանի տարածքը կիսանկուղային հատկացնենք իրեն։ Շատ բարի, շնորհակալություն, Թեմինե Վարդանյան, Տիկին Վարդանյան։ Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան, եթե չեմ սխալվում, ես հարցը հրատապով է եկել, օրակարգ չէ, որովհետև մենք հանձնաժողովի նիստի ժամանակ սա չենք քննարկել, ես չեմ հիշում ժամանակ։ Եթե 2009-ից կա, ի՞նչն է հրատապ, ինչի է հրատապով եկել։ Որովհետև ես ոնց հասկանում եմ, իրականում ես բավականին խնդրահարույց ու վիճելի հարց է։ Ինչի հրատապով։ Փաթեթը պատրաստ եղել, պատրաստ լինելու պես ներկայացվել է։ Փաթեթը 4 ամիս դրվում է շրջանառության մեջ, ես նախագծեր ներկայացրել եմ, կարգը մանրամասն գիտեմ։ 4 ամիս շրջանառության մեջ դնելուց հետո նոր ներկայացնում են ավականու օրակարգ ներառելու համար։ Ես կարծում եմ, եթե հնարավորություն կա որևէ հարց ավելի արագ քննարկելու լուծում տալ, առանց ձգձգելու, կարծում դրանից ավելի լավ տարբերակ չի կարող ունենալ։ Չէ, իմ մոտ հիմա տպավորությունն է, որ առանց ձգձգելու ասված է։ Ես հավաստիացում եմ, ես կինը ափալ թափալի մեխանիզմով, կինը իմ քարախմբակցությանը դիմել է հունիս ամսվանից, այսինքն հունիս ամսվանից այս հարցը քննարկվել, դիտարկվել, նայվել է, ուղղակի փաթեթը, այսինքն որոշման նախագիծը պատրաստ լինելուն այս հնարավորություն առաջին հնարավորությանից դեպքում ուղղակի ներկայացվել է ավականում։ Չէ, պարոն Բաբաջանյան, դուք ասում եք 2009-ից այդ փաթեթը կա, այսինքն ինչ-որ խնդիր ա եղել այդ փաթեթի հետ կապված, որ 2009-ից մինչև այսօր չի եկել օրակարգ, այսինքն այդ 4 ամիսները վաղուց սպառվել են։ Իմ քայլախմբվածությանը դիմումը տրվել է 2022 թվականի հունիս ամսվանից, բայց կինը ներկայացրել է փաստաթղթեր, որ ինքը տարբեր ժամանակահատվածներ, տարբեր դիմումներ է ներկայացրել տարբեր ինստանցիաներով, բայց կոնկրետ իմ քայլի խմբակցության դիմումը տրվել է հունիս ամսվան։ Հաստատ, նախկին իշխանությունները շատ վատն են, ինից դիմած ա, մինչև այսօր, ինչի չի արվել ու արվելուց ինչի ա արվում հրատապով։ Դիտորական նաև առանձնատկություն նշել, որ այստեղ կինը ունի բնակարան, իր սեփական բնակարանը, որի բնակարանի ներքևի հատվածում անմիջապես բնակարանի փոխարփակված տարածքով գտնվում է կիսանկուղային հարկը, որտեղից բնակարանի դեպի բնակարանի մուտքը այդ տարածքի միջով է անցնում։ Այսինքն այստեղ նաև այդ կնոջ սեփական բնակարանն է արկատվյալ պարագայում, այստեղ մենք ուղղակի իր բնակարանի ներքևի կիսանկուղային հատվածն ենք անատույց տրամադրում այդ կնոջը։ Դե փաստացի մեր ասածը ընդհանրապես բնակարան ունեցողին առավելություն տալիս ենք, բնակարան չունեցողին հեչ, իմ քայլը խմբակցանում է, պարզա։ Տիկին Խաչատրյան, եկեք, Տիկին Վարդանյան, Տիկին Խաչատրյան, խնդրում եմ լռություն, հարգելի ավականու անդամներ, Տիկին Վարդանյան, հրատապությունը պարզապես որպես այդպիսին հրատապ չի եղել, բայց քանի որ հարցը ամբողջությամբ պատրաստ էր, որոշեցինք, որ օրակարգ ներառենք, հիմա այդ անվանումը որպես այդպիսին, այդպիս է հրատապության կարգով, դա համար ներառել ենք այդտեղ։ Ձեր բերած նախորդ դեպքին ճիշտ ասած չեմ հիշում, թե ինչ որոշում է կայացվել, բայց սրա տրամաբանության շրջանակներում արդեն, ինչպես պարոն Բավաջանյան նշեց, այդ նկուղային հարկից մտնում են իրենց բնակարանը։ Այն մյուս հարցին, թե ինչի 2009 թվականից մինչև հիմա չեն կայացրել, ես ձեզ վստահեցնում եմ, տարբեր խնդիրներ կան, որ ինչ-որ որոշում չի կայացրել, լավ, վատ,
կամ բան։ Հիմա ես կարծում եմ, որ այս որոշումը այդ որոշումներից մեկն է, որ պարզապես որոշում չի կայացվել։ Հիմա մենք վերել ենք, որպեսզի որոշում կայացնենք, այդ իսկ պատճառով ներառել ենք օրակարգ, որ օրակարգում այս հարցը քննարկվի։ Եթե դեմ ենք կամ ինչ-որ խնդիր կա, եկեք այդ խնդրի մասին խոսենք հիմա։ Ձեր բարձրացրած նախորդ խնդրին, ճիշտ ասած, չեմ հիշում, կարանք մի հատ նայենք, հասկանանք այդտեղ ինչ յուրահատկություն է տեղի ունեցել։ Չէ, պարոն քաղաքապետ, մի բառ ներողություն եմ խնդրում, ընդհանրապես խնդիրը նրանում էր, որ եթե 2009-ից այսօր չի եկել, դուք էլ ասում եք ներառվել է հրատապ օրակարգ, որովհետև փաթեթը պատրաստ է եղել, ճիշտ է։ Այո, որպեսզի շուտ որոշումը կայացնենք։ Ինչ չենք նայել, պարոն քաղաքապետ։ Մենք հանձնաժողովում ուղղակի չենք քննարկել այդ փաթեթը։ Ոնց չէ, ձեզ չեն ուղարկել։ Ամենը էդ է։ Չէ, ձեզ չեն ուղարկել հանձնաժողովի եզրակացության։ Ֆինանսավարկային հանձնաժողովը անցրեց հարցը։ Սա ֆինանսավարկային հանձնաժողովի ենթակայության տակ հարցը։ Իսկ ինչու՞։ Որպես գույքի նույնատվություն։ Ոնց։ Լավ, հարգելի։ Քանի օր ենք հաշվել այս հարցի շրջանակներում, խնդրում եմ ասեք։ Ուզում եմ ասել, նախորդ հարցից մեկն լորին նվիրատվությունը նույնպես ֆինանսավարկայինով է։ Շատ բարի, շնորհակալություն, հարցերն ավարտվեցին։ Հարակից զեկուցող ֆինանսավարկային տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Լուսինե Գևորգյան։ Տիկին Գևորգյան, խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, ինչպես հայտնի է, համայնքային համայնքապատկան գույքի պարոն Զաքարյան, ինչ է, այդ գնդակենք ստորագրումը, հա՞, ասեք մենք է իմանանք, թե վալեբոլ ենք խաղալ։ Այդ նույն գնդակն է, որը որ խաղացել եք երեք։ Տիկին Գևորգյան, խնդրեմ։ Համայնքապատկան ցանկ